վարչապետն է, սա արդյոք բոլորին համար ընդունելի է։ Այդպիսի բան ասելու համար մարդը պիտի իրեն արդեն այս հայ ժողովրդի հայր հռչակած լինի կամ չգիտեմ, ես չգիտեմ, եկեղեցին քեզ չի ընդունում այս ժողովրդի։ Եկեղեցին քեզ չի ընդունում, ուղղակի բառից բուն իմաստով քեզ չի ընդունում։ Դու տեղ չես թողել եկեղեցի մտնելու որևէ գլուխդ բարձր հայ քրիստոնյային վայել եկեղեցու երեսիդ խաչ հանելով եկեղեցի մտնելու հնարավորություն չես թողել քեզ։ Հենա, գնա խնդրեմ այդ Ստյոպիկ ինչա Ասատրյանը, հա, թող առիթից էլ լավ էլ առիթ է, ասենք ամուսնացած չես եկեղեցով եւ այլն, գնա թող նաեւ ձեր ամուսնության ծեսը կատարի։ Ոչ մի անպատեհություն չկա, ինչ ա եղել։ Դե չէ, դու այդ քո կերպարով դիմում ես ինձ, ասում ես սիրում եմ բոլորը, դա ինձ համար ուղղակի ծիծաղելի է։ Շնորհակալություն, պարոն Անդրեասյան։ Ես եմ շնորհակալ։